Եք համարում, որ կարգալույծ արված քահանային դեպքում Փաշինյանն ասում է, որ նրան պետք է։ Իսկ ո՞վ է կարգալույծ արել։ Կաթողիկոսը, մայրաթոռը կարգալույծ է արել, որ պատարագին պետք է մասնակցել եւ ոչ լեգիտիմ կառույց է։ Այդ մարդիկ իրանց Կտրիչ Ներսիսյանը թող հասկանա, որ դուք հիմա ինչ որ հարցեր եք տալի, որոնք ահավոր կենցաղային, բամբասանքի, մի րոպե թող խոսամ, Ռոզան, դա մի րոպե թողեք խոսամ, եթե ուզում եք ես չխոսամ, դուք խոսացեք, դե թող խոսամ։ Դա մի անձի կառույց չի։ Եթե ուզում եք բամբասանքներից խոսանք, ինքը սրան նենց ասեց, ինքը նրան նենց ասեց, ես մի վատ բան ասեմ, այնտեղ մի հատ երրորդ եկեղեցականի չորրորդ տերտերը, որին դեմքով ու ընդհանրապես որևէ ձևով նույնիսկ իրա թեմում չեն ճանաչում, Facebook-ում ինչ-որ ստատուս գրի, ժողովուրդ, ինձ դուրս թողեք այս խոսակցությունից։ Եթե խոսում ենք համակարգի մասին, եթե խոսում ենք լուրջ, հետևյալն է, ես ամենաբարի ձևով, բարեկամորեն խորհուրդ եմ տալիս, հորդորում եմ պարոն Ներսիսյանին, ինքը ժամանակին պատգամավորի թեկնածու էլ ա եղել, քաղաքականապես զարգացած մարդ ա, ինքը պետք է հասկանա, որ ասում եմ, մեր տներին են մոտենում, թող գնա, թող չստիպի, որ գա հասնի այն կետին, մեկը գնալու է, մեկը գնալու է։